Բարի լույս, Արարատի եթերում շտապօգնությունն է այսօրվա թեմայի մասին նախ տեսանյութով։ Լաբորատոր հետազոտություններով 2017 թվականի նոյեմբերից Հայաստանում շրջանառվում են գրիպի A և B տեսակները, ինչպես նաև սուր շնչառական այլ վարակների, օրինակ ռինովիրուսների, բոկավիրուսների, պարագրիպի, ռեսպիրատոր սինտիցիալ վիրուսների հարուցիչներ։ Դրանց նկատմամբ խոցելի են բոլոր տարիքային խմբերի մարդիկ, հատկապես մանկահասակ երեխաները։ Օրեր առաջ Առողջապահության նախարարությունը ներկայացրեց տվյալներ սուր շնչառական վարակների ակտիվացման մասին։ Նշվում էր, որ այդ ակտիվացումը պայմանավորված էր տոնական օրերին բնակչության ակտիվ շփումներով։ Ինչպես ցույց են տվել օրական մշտադիտարկումները, հիվանդության աճ արձանագրվել է հատկապես մանկահասակ երեխաների շրջանում։ Մանկական բժշկական հաստատությունների ծանրաբեռնվածությունը հենց սրանով է պայմանավորված։ Նախորդ շաբաթվա տվյալներով հանրապետության բոլոր ստացիոնարներում սուր շնչառական վարակներով հոսպիտալացվել է շուրջ 600 մարդ։ Նրանց մեծամասնությունը 0-ից 2 տարեկան երեխաներ են։ Բժշկական հաստատություններում բուժվում են նաև թոքաբորբ և բրոնխիտ ախտորոշումներով հիվանդներ, այդ թվում վիրուսային ծագման։ Հիվանդների վիճակը գնահատվում է թեթև և միջին ծանրության։ Հետ գրիպային բարդություններով պայմանավորված թոքաբորբով հիվանդներ չկան։ Գրանցվում է առողջացման դրական շարժ։ Վերջին տարիներին սուր շնչառական վարակներով ստացիոնար բուժ հաստատություններ ամենաբարձր դիմելույթը գրանցվել է 2015-ին և 2016-ին, օրական հասնելով 1000-ից 1500-ի։ Ինչ կանխատեսումներ կան առաջիկա օրերի և շաբաթների համար։ Հնարավոր է հիվանդության անսպասելի աճ։ Պատրաստ են երկրի բուժ հաստատությունները սուր շնչառական վարակների և գրիպի լիարժեք բուժմանը։ Ինչպես կանխարգելել վարակի տարածումն ու ինչ անել, եթե կան հիվանդության առաջին նշանները։ Եվ այսպես այսօր մեր տաղավարում է Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի համաճարակաբանության բաժնի պետ Լիաննա Թորոսյանը, փորձենք պարզել, թե ինչ վիճակ է այսօր սուր շնչառական վարակների տեսակետից մեր հանրապետությունում։ Բարև ձեզ, Լիաննա։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք։ Լիաննա, խնդրում եմ ասեք, այս պահին քանի մարդ կա, որ դիմել է սուր շնչառական վարակներով ստացիոնար հաստատություններ կամ առաջնային բուժողակ, և ինչ տարիքային խմբերում են հիմնականում նրանք։ Ինչպես գիտեք, Առողջապահության նախարարությունը դեռևս անցյալ տարվա հոկտեմբերից բարձրաձայնեց, որ երկիրը մտնում է սուր շնչառական վարակների սեզոն, որը որ սկսվելի է հոկտեմբերին և ավարտվելու է ապրիլին, այսինքն ընթացիկ տարվա ապրիլին։ Ցավոք սրտի ամանորյա տոները բավականին նպաստավոր պայմաններ ստեղծեցին շնչառական վարակների, չնայած Առողջապահության նախարարության բազմաթիվ հորդորների, մենք ականջալ դուրս չեղանք, ունենք այսօր այն իրավիճակը, որն այսօր դիտարկվում է։ Եթե համեմատելու լինենք նախորդ տարիների սեզոնի հետ, ապա 2015-16 թվականի հետ բավականին հիվանդությունը ցածր է արձանագրվում, իսկ եթե համեմատենք 16-17 թվականի հետ, նորից էլի այս համատեքստում հիվանդացությունը սուր շնչառական վարակներով բավականին ակտիվ է, և զգալի աշխուժացումը դիտվում է այս օրերի ընթացքում մանկահասակ երեխաների, մասնապես 0-ից 4 տարեկան, իսկ այս համատեքստում 0-ից 2 տարեկան երեխաների շրջանում։ Ինչու՞, եկեք պարզաբանենք ինչու։ Ներողություն, անցած շաբաթ դուք նշեցիք, որ մոտավորապես 650 արդեն մարդ դիմել էր այս մի քանի օրվա մեջ, այո, զգալի փոփոխություն է եղել, իհարկե նորից աշխուժացման տեսքով, բայց գիտեք, այս թվերը դինամիկ փոփոխությունների վրա են, 650, 670, 700, և եկեք հաշվի առնենք, որ շաբաթ կիրակի օրեր նաև ընկավ այս ժամանակահատվածում, երբ որ պոլիկլինիկ ծառայությունները իրենց ոչ լիարժեք ներուժով աշխատեցին, և ևս մեկ անգամ ամբողջ բեռը նորից ընկավ ստացիոնար կազմակերպությունների վրա, և մասնավորապես Երևան քաղաքի ստացիոնար կազմակերպությունները, այն էլ մանկական պրոֆիլի, մանկական բնույթի։ Այսօրվա դրությամբ, այս պահի դրությամբ գրեթե հանրապետությունում պիտի շեշտեմ սուր շնչառական վարակներով բուժում է ստանում 690-695 հիվանդ, որոնց 96%-ը կազմում է 0-ից 4 տարեկան երեխաները։ Հիմա անցնենք այդ ինչուին, թե որ ամեն տարի ասում են, որ շատ ուշադրություն դարձրեք երեխաներին, մի տարեք հյուր, թող շփումները քի
քիչ լինի հյուրեր, մի ընդունեք այսօրին, բայց դուք նշեցիք, որ հենց նոր տարվա օրերը եղան ավելի շատ այդ վարակի տարածման պատճառ, եւ նաեւ սեզոնի այս տարվա մի քիչ փափուկ լինելը, հա, մենք ձյուն կարելի ասել կարքին չտեսանք, դա նույնպես նպաստել է վիրուսի։ Որպես այդպեսին այ ժողովրդն ասում է ձյունը գալիս է օդը մաքրվում է, բայց հավատացեք, դա ընդհանրապես ժողովրդի ասած է, եւ որևէ գիտական հիմնավորում չունեմ, բայց միգուցե եւ իշ հիմնավորումն ունի, այո, հիմա եթե նայում ես, հա, բնության մեջ կարծես թանձրուկի նման օդը այսպես ծանրացած կախված է, եւ սա էլ նպաստավոր է վիրուսների այսպես կանգուն մնալուն, օդի մեջ հստակ մնալուն, եւ որևէ շարժ չկա, թե նրանց ասենք ավելի վերև բարձրանալուն կամ իջնելուն, բայց ցավոք սրտի է, ինչպես լրատվամիջոցները, այնպես նաև առողջապահության նախարարության մասնագետները մշտապես շրջայցեր են կատարում, եւ հավատացեք, որ հիվանդների ծնողների հետ երեխաները, դե բնականաբար երեխան չի կարող ասել իր հիվանդության պատճառը, բայց ծնողների հետ, երբ որ խոսում ես, երբ որ փորձում ես պատճառը հետևանքային կապը բացահայտել, ինչու 0-2 տարեկանները, հավատացնում եմ ձեզ, գրեթե ծնողների 90 կամ 80-ից 90% գիտեք, տանը հիվանդ եկավ, երեխան հիվանդ էր, հիվանդ հյուր ընդունեցինք, հարգելիներս, օդակաթիլային վարակով փոխանցվող հիվանդությունները, մասնավորապես մեր բալիկները, մեր փոքրիկները առավել խոցելի են։ Եվ ինչու ենք ասում, որ ամանորյա տոներ եւ ընդհանրապես նվազագույնի հասցրեք շփումները։ Ինչու համար, եթե կա, այսինքն այս հիվանդության համար վարակի աղբյուրը համարվում է հիվանդ մարդը։ Այո։ Եթե տարածքում ունենք հիվանդ եւ ինչ-ինչ պատճառներով նաեւ մենք ինքներս պահանջատեր չենք լինում մեր առողջության նկատմամբ, շփում ենք ապահովում հիվանդ մարդու հետ, իսկ վարակը փոխանցվում է օդակաթիլային, նույնիսկ կեղտոտ ձերքերի միջոցով մենք ինքներս ձերքերը երեսին, այտերին ձերքալ կարող ենք ինքներս պարտադիր երեխային մոտենում ենք գրկում, համբուրում եւ այլն։ Եվ ախր արդեն ժամանակն է, որպեսզի մենք այս մշակույթը ձևավորենք, եւ կապ չունի կլինի ամանորյա տոն, չի լինի ամանորյա տոն, եւ մյուս հանգամանքը, մյուս խնդիրը, երեխան հիվանդ պարկած է հիվանդանոցում, մենք մեր այսպես ասած հարկ ենք համարում այս մյուս առողջ երեխաներին ձերքերը բռնելով գնալ այդ հիվանդ երեխան։ Չի կարելի տեսակցությունը, և բժիշկը, երբ որ արգելում է տեսակցությունը, հա, և սկսում ենք անախորժել և այլն, ինչ որ խնդիրներ առաջացնել, չի կարելի, եթե ասվածը չի կարելի կամ ցանկացած նվազագույն կանխարգելիչ միջոցառում պահպանելով, մենք կարող ենք ինքներս չհիվանդանալ, մենք կարող ենք ոչ թե ինքներս չհիվանդանալ, այլ առողջ պահել շրջակա միջավայրը։ Շրջապատը նույնպես։ Միանշանակ։ Լիանա, խնդրում եմ ասեք, այս տարի ինչ վիրուսի մասին է խոսքը, սա այն մեր ճանաչած վիրուսն է, որ 15 թվականին այդքան մեծ, նույնիսկ մահվան դեպքերի հանայի աղմուկ եղավ, եւ նաեւ թե այս վիրուսը միայն Հայաստանի մասին է խոսք գնում սրա տարածվածության, թե աշխարհում նույնպես այն շրջանառվում է։ Ինչ վերաբերում է շրջանառող վիրուսների, շրջանառող հարուցիչներին, ապա մեզ քաջացանոտ գրիպի A և B տեսակներն են շրջանառում, բայց այս համատեքստում այս պահի դրությամբ գերակշիռ մասը կազմում է գրիպ B-ն։ Հայաստանի Հանրապետությունը, այսպես ասած, առանձին, ոչ, առանձին օազիս չէ, եւ ինչպես եվրոպական տարածաշրջանի երկրներում, այնպես էլ մեր հանրապետությունում այս համամասնությունը պահպանվում է։ Գերակշիռ մասը այսօրվա դրությամբ, խնդրում եմ եւս մեկ անգամ շեշտադրենք, այսօրվա դրությամբ գերակշռում է գրիպ B-ն։ Գրիպ B-ն մեր իմացած գրիպն է, մեր իմացած սեզոնային գրիպն է։ Իհարկե, որպես գրիպի հարուցիչ նա կարող է ընդանալ բարդություններով, կարող է չընդանալ բարդություններով, եւ բարդությունները մասնավորապես ավելի վտանգավոր են մանկական հասակի երեխաների, 65 եւ բարձր տարեկան անձանց, հղիների եւ իհարկե այն անձանց, ովքեր որ ունեն քրոնիկ հիվանդություններ։ Լիանա, խնդրում եմ ասեք, այդ B տեսակի մեջ այդ H1N1-ը մտնում է, թե՞։ Ոչ, գրիպն ունի երկու տեսակ՝ A եւ B։ H1N1-ը պատկանում է գրիպ A-ին, այսինքն H1N1-ը դա գրիպ A-ի մեկ ենթատեսակ է, որը ոչ պարբերաբար այսպես ալիքաձե բարձացումներ է տալիս։ 2015-16 ունենք այս տարի արձանագրված, բայց եզակի դեպքեր, գրեթե 10% հետազոտությունների դեպքում է արձանագրվում H1N1-ը, 60-65%-70% բաժին են գտնում գրիպ B-ին, այլ մնացած մեծ մասնաբաժինը բաժինն են գտնում այլ շնչառական վարակներին։ Այո, այսինքն հնարավոր է շնչառական վարակ, բայց գրիպի, այո, գրիպի հարուցիչ չէ, բայց շնչառական վարակի հարուցիչ է, այսինքն կարող է լինել ռինովիրուս, ադենովիրուս, մետապնեմավիրուս, բոկավիրուս, պարագրիպ, այսինքն այս թվացները, եւ եկեք նորից եմ ուզում բարձրաձայնել, նորից եմ ուզում հնչեցնել, որ գրիպի տեսակները
ենթատեսակները, միջտեսակային, ամեն դեպքում որևէ իմունիտետ չեն առաջացնում։ Եվ եթե ես ինձ վրա օրինակ բերեմ, ես այսօր հիվանդանամ գրիպ B-ով, ես ապահովագրված չեմ, որ վաղը կարող եմ հիվանդանալ գրիպ A-ով կամ այլ շնչառական վարակների հարուցիչներով։ Եվ ինչ է պետք դրա համար անել։ Գրիպ A-ի դեպքում, եթե մասնավորապես պատկանում ենք խոցելի խմբերին, այսինքն թվածս 0-ից 2 տարեկան կամ 4 տարեկան երեխա է, տարեց կամ քրոնիկ կամ հղի, նրանք պարտադիր պետք է պատվաստվեն, որի համար Լիանա, եկեք ներողություն եմ խնդրում, այսօրվա մեր ժամանակը շատ արագ սպառվեց, եկեք այդ պատվաստումներին անդրադառնանք մեր հաջորդ հանդիպման ժամանակ, այսօրվա համար շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, որ կարևորեցիք թեման։ Սիրով, հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ այսօր մեր տաղավարում մեր առողջապահության նախարարության հիվանդությունների կանխարգելման և վերահսման ազգային կենտրոնի համաճարական բանության բաժնի պետ Լիանա Թորոսյանը, խուսափեք շփումներից այս վարակով հարուստ սեզոնին և հատկապես փոքր երեխաներին շատ հանեք դուրս մաքուր օդի և քիչ տարեք հյուր կամ ընդունեք հյուրեր, եթե նրանք հիվանդ են։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք, առողջ եղեք։